ինչպիսի փոփոխությունների կարիք ունի թատրոնը։ Թատրոնը առաջին հերթին կարգին աշխատավարձի կարիք ունի դերասանները։ Երբ որ մեկը մյուսին հանդիպում է թատրոնի աշխատակիցներից, մեկը մյուսին չի հարցնում, ուր ես գնում, աղքատանքի, երբեք չի ուզենա, որ մարդու մտքով անցներ նման բան ասելը։ Ոնց կարելի է այսքան խեղճուկրակ վիճակում պահել դերասաններին։ Եթե մարդը թատրոնինն է, ինքը չի նայում դրա վրա։ Մենք վաղուց դուրս եկած գնացած կլինեինք, եթե մենք թատրոնի մարդը չլինեինք։ Ձեզ համարում գնահատականն է կարևոր։ Շատ կարևոր եմ համարում երեխեքից գնահատականը։ Եթե հանկարծ առաջարկեն նկարվել մի քիչ ավելի բաց տեսարաններում, միշտ մտածում էի, երեխես բա ոնց կնայի սրան, բա ոնց կվերաբերվի։ Երեխեքից եմ ամաչում առաջին հերթին։ Հայ պերսոնայում այս անգամ հյուրընկալել եմ դերասան Ստեփան Շահինյանին։